Իսկ դուք գիտե՞ք, որ առավոտյան նախաճաշին օգտակար ճարպերը մեր էներգիայի եւ հորմոնալ առողջության հիմքերն են։ Երեխաներիս համար ես ընտրում եմ միայն լավագույնը, այդ պատճառով տարբեր ընկուզեղենի եւ սերմերի յուղերը ես ինքս եմ քամում, մզում, այսպես ասած։ Այս անգամ մեկտեղեցի մի քանի յուղեր, որոնցից են կտավատի, դդումի կորիզի, կաթնափշի, նուշի յուղերը, ավելացրեցի չոր ռեհան, տարբեր տեսակի այլ համեմունքներ իմ նախընտրած եւ սխտոր։ Ինչպես նաեւ կարելի է չիլի, կծու, պղպեղ ցանկության դեպքում ավելացնել, ստացվում է շատ համեղ թանձրուկ կամ այսպես ասած սոուս։ Ամեն առավոտ նախաճաշին ավելացնում եմ 1 թեյի գդալից մինչև 1 ճաշի գդալ, ոչ ավել, եւ սա լավագույն միջոցն է օրգանիզմին օգտակար նյութերով հագեցնելու եւ երեխաներիս աճող օրգանիզմին աջակցելու համար։ Յուղերի օգտակարության, վիտամինների եւ իմ անձնական արդյունքների մասին պատմում եմ իմ Telegram-յան եւ Max էջերում։ Թե ինչպես երկար տարիներ ունենալով լյարդի, ճնշման եւ անոթների խնդիրներ, ընդամենը 1.5 ամսից բարելավեցի իմ օրգանիզմի վիճակը։ Ցանկության դեպքում կարող եք սկանավորել QR կոդերը եւ անցնել հղումով։ Շնորհակալ կլինեմ եւ սիրով կսպասեմ ձեզ։